սփյուռքահայրու հանդիպած եմ, որոնք Հայաստանի մեջ ինչ որ դերի ունենա, այդքան էլ չի դակրել ինձ, մեկ բան դակրել, Հայաստանի մեջ պետք է մաքուր հայերեն խոսեն, մաքուր բան ասեն, գարձես թե իրենք շատ հրաշալի լեզու կխոսեն, մեմը եթե մտիկն ես իրենց, արդեն գսկաս, որ բազմաթիվ օտար բառեր գործած են, բայց չեն սկար, իրենք միայն Հայաստանցին գործածած որոշ բառերը գտեսնեն, որոնք գնկծեն այդ սփյուռքահայերը, ռուսերենի առնված են, կամ օտար բառեր են, դուք էլ գործած եք շատ անգամ, այսին որ մեկ սփյուռքահայը օտար բառեր չգործած է, պարզապես վարժված եք, այնպես ինչպես որ Հայաստանի մեջ վարժված են, բայց նշմարելի է, որ Հայաստանի մեջ թրական փոփոխություն տեղի ունենա, այսինքն երբ ես բադանի էի, շատ տարածված էր, մինիստր գսեին նախարարի փոխարեն, պրեզիդենտ գսեին նախագահի փոխարեն, պարլամենտ գսեին խորհրդարանի կամ ազգային ժողովի փոխարեն, դեպուտատ գսեին պատգամավորի փոխարեն, ֆրակցիա գսեին խմբակցության փոխարեն, և ինչ որ հարյուրավոր կամ գրնանք սել նույնիսկ հազարավոր բարեր, բայց ինչ որ նկատելի է քորձնական կյանքի մեջ, կամաց կամաց այդ բարերը կփոխարինվին հայկականով, ես հիմա կնկատեմ Հայաստանի գարկմը մեկնաբաններ շատ անգամ, երբ որ պարլամենտս են, անմիջապես կսրպակեն իրենք զրենք, ազգային ժողով գսեն, այսին ինքնասրպակրումի մեջ են, մեկ երկու անգամ ինքնասրպակրեն, հետո կսկսին ուղղակի գործած են, և այդ բնական է, և մենք նույնիսկ չենք տեսնել դժբախտաբար այն նոր բարերը, որ Հայաստանի մեջ գործածության մեջ դրված են, շատ նոր բարերը ստեղծված են Հայաստանի մեջ վերջին 20-30 տարիներում, որոնք մենք էլ կամաց կամաց գործածելու սկսանք, իրենց մեզ օրվեցանք, այսինքն դեսախցիկ գսեինք մենք, վիդեո գսեինք, հիմա դեսախցիկը տարածված է, ակառակ որ առաջին անգամ երբ լսեցինք, անբնական թվեցավ մեզի, ասինք ասին չինզու բար է, բայց գործածության մեջ դրվեցավ, և որտե կրվեցավ, հիմա այս սփյուռքի այդ քննադատողներեն որ մեկը գործածի դեսախցիկ, շատ քիչ մարդիկ, և այսպիսի շատ բարեր, որոնք Հայաստանի մեջ բնական գործածության մեջ դրված են, լեզուն Հայաստանցին համար վերջին հարցն է, որմով պիտի սպաղի, որտև այնքան խնդիրներ ունի, լադի գենցաղային, քաղաքական, ամենօրյա կյանքի հետ կապված, ամեն տեսակի հարցեր ունի, դագավին չի ասած լեզվի, մենք գիտենք, որ սփյուռքի մեջ այնտեղ որտեղ որ կապրինք, կառավարությունը գա յուրաքանչյուր երկրի մեջ, որ կսպաղի բոլորին հարցերով, հայրուն և ոչ հայրուն, և մենք ալգոգտվինք, քանի այդ կառավարությունը իր գործը բինեն, նույնիսկ եթե մենք որպես հայ ոչ մեկ ձևով միջամտենք, բայց Հայաստանի մեջ այդ չի գա, իրենք հայերը պիտի հետամուտը լան, պիտի հետապնդեն, քաղաքական գործունեություն դանին, և այս ամենը կատարել է վերջ, օրվան վերջը պիտի մտածեն, թե օրվան ընթացքին, եթե այս մեկ կամ երկու պարը հայերենով եթե արտահայտվեին, ավելի լավ պիտի լար կամ ոչ, այսինքն մենք սփյուռքի մեջ հայերենով խոսելու հաճույքը կարևոր հաճույքի վերածած ենք, կամ այդպես կխորհենք, որտեվ եթե դեսնես այդքան էլ բացառիկ հայերեն խոսողներ չենք, բայց կգարձենք, թե այդ արժեքը դեսած ենք, քննադատած ենք, և այդ հաճույքը կապրինք հայերեն խոսելու, և կխորհենք, թե հայաստանցիները այդ հաճույքը չեն ապրին, կամ չեն սկար, որ կարևոր կամ հաճելի բանն է, լավ, եթե հաճելի է, ուշ կամ գանուխ պիտի հասնին իրենք այդ կետին, եթե հաճելի բանն է, այս մեկում ու պացատես ինչ է հաճելին, անգարի բան է, ադիկա ինքը պիտի սկա, եթե այս ռոբեին թունք խորիստ է, այդ մարդը չսկար, թե հաճելի է հայերենով խոսիլ, ադի ուրեմն պրոբլեմն է, պրոբլեմը օտար բար է, տեսակ ինչպես կործասեմ, խնդիրմն է, որ ինքը պիտի սկա, եթե դագամին չես կացած, նշանակե այլ առաջնահերթություններ ունի, որ ուշ կամ գանուխ պիտի լուծե, և հետո պիտի անցնի այս այսին, եթե հաճելի է, ինքնա պիտի անցնի նույն գետին, եթե հաճելի չէ, այդ գետին պիտի չի անցնի, վստահաբար, եթե հաճելի է, և ինքը չի ասած այդ գետին, նշանակե այլ հարցեր կան, որ կմտահոգեն զինք, այլ խնդիրներով սպաղած է,
Ուրեմն, եթե մենք Հայաստան ընկալած ենք որպես երկիր, որպես մեր հայրենիքը, որպես մեր սիրելի մասը, այդ բանը պիտի չսպաղենք, այդ իրենց աչքի մեջ պիտի չմտցնենք, որովհետև իրենք դիտմամբ չեն որ գրեն, իրենք հոն չեն ասած, քանի դարյեն վստահ են, որ ավելի մեծ փոփոխություն կլինի Հայաստանի մեջ թրականորեն, իսկ մեր մոտ օրոստորը շղթական կլինի, անոնք որ հայերեն լեզվի բծախնությամբ կսպաղին, մեմը եթե իրենք կգարձեն, թե շատ բծախնդիր հայերեն լեզվի մեջ, թող իրենց շրջապատը նայն, իրենց անմիջական շրջապատը, ընտանիքի անդամները, բարեկամները, որքանով հայերեն կխոսին, որքանով, անոնց մոտը սպաղեցեք դուք, անոնց չշտեցեք, անոնց չտկեցեք, անոնք գրնամ ցեզի ասել, որ հուսալի չեն ձեր բարեկամները, այսին հույսալ պիտի չունենաք, երբ որ մեմը սպաղիք, եթե տեսնեք, պիտի տեսնեք, որ հույս չի գա անոնց հայերենի վերականգնումին, բայց Հայաստանցիներով վրա ոչ թե միան հույս կա, այլ իրենք են ստեղ զարարները այդ կետի վրա, որովհետև ժամանակ պիտի գա եւ հայերենը պիտի դառնա իրենց առաջնահերթությունը, ժամանակ պիտի գա եւ այդ պիտի դառնա, մեմը լուծեն իրենց քաղաքական հարցերը, մեմը լուծեն իրենց կենցաղային հարցերը, եւ հայերենը այլևս պիտի իր դեղը կրավե, ես ադոր հավատացած եմ, եւ ատի ատ մեգա աստիճանական ծևով գլա, այս արժոր ես գարտացի քրությումը, սպիրկահայմը քննատադերը վարչապետ Պաշինյանին մեկ վերջին քիրկը, որ հավաքածոմն է նախքին իր լրակրական հոտվածներուն, գարտացեր է քիրկը, որոշ գեդեր դեսեր է, բայց նորեն նշեր է, ասել որ Թավշյա հեղափոխություն եղավ, բայց ահա գարձես թե Թավշյա հեղափոխությունը դագավին չի ասած հայերեն ոսկեղնիկին, այդպես ասել է, եւ ինքը հույս ունի, որ Թավշյա հեղափոխություն հոն հասնի, լավ, ասիկա ասին տարցիալ նշել, որ դուք թերի գետն ունիք, ցկեցեք իրենք թող հասկանան, եթե թերի է իրենք պիտի լուզեն, եթե հաջելի է այդտեղ այդպիսի հայերենով, քեղեցիկ հայերենով գրելը, իրենք էլ պիտի հասկանան այդ հաջելի է դառնալ, այսին չես կնար, այսին եկեք հայերենով գրելը, զուտ հայերենով խոսիլը, ճաշակի հարց նկատենք, եւ ցկենք, մենք չենք կնար մեկում վրա ճաշակը բարդացնել, բայց գրնանք այնպիսի միջավայր ստեղծել, որ մեր ճաշակը գծուցատրենք, եւ մարդիկ դեսնեն, մենք ճաշակավոր ենք, իրենք էլ նույն ճաշակով ճաշակը որտեքրեն, այսին չենք կնար բարդացնել ուղագիորեն, բայց օրինակ կհանդիսանանք, ճաշակը այդպես կլա եւ բարդավորի չլար, հայերենով խոսիլը ճաշակի հարց վերածենք, եւ մենք ենթադրենք, որ մենք ենք ճաշակավորները, ան որ հայերենով խոսի, ինքը ճաշակավոր է, հույս տողնենա, որ մյուսները նկատեն այդ ճաշակավոր այդ վերաբերմունքը, բայց նորեն ձեզ ասեմ, վերջին հաշվով լեզուն միջոց է, եւ այդտեղ մեկը, եւ պաստորեն պաստված է, որ միջոց է, որովհետեւ եթե այլ հարցեր չես ուզած, լեզով չես սպառիր, այդի շատ կարևոր է, մենք ինչու լեզով սպառած ենք, երբ որ քաղաքականության գերենք, որովհետեւ այդի կարևոր հարցեր մեզի, մեր ինքնության համար, այդոր համար լեզուն առաջնահերթություն է մեզի համար, եթե քաղտեինք հայկական շրջանը, այլ հայկական շրջան, ինչպես որ եղավ արև մտահայերը քաղտեցին Հայաստան, շարունակեցին արև մտահայերով խոսել, շարունակեցին մտահոգ դառնալ արև մտահայերով, այլ ամիջապես արևելահայերեն որտեգրեցին, բայց մենք քաղտեցինք արաբական երկիներ օրինակի համար, որտեգրեցինք շատ մը բաներ, բայց լեզուն ուզեցինք բավարարել, որտեղ ադի մեր ինքնության մաս կազմի առաջնահերթություն էր, Հայաստանի մեջ առաջնահերթություն չէ, վտանգված չէ, մենք մեզի չխապենք, եւ ամեն անգամ որ հայաստանցիներով մասին խոսենք, լեզվի հարցը խնդրեմ մեկ կողմ դնենք, իրենք մեզ մի լավ գիտեն լեզվի մասին, մենք մեզ բով սպայինք, դեսնենք թե մենք մեր լեզուն ինչ վիճակի մեջ է,